պատմության ցելի առաջացրվելու է, թե դրանդրաժեշտությունը չկա։ Պարոն Փաշինյան, հին ընտրական օրենսգրքով կառավարությունը բազմիցս ասել է, որ ծայրահեղ դեպքում, եթե փորձ արվի նորից տապալել գիրքը, արդար ընտրությունը կազմակերպելու շանսը միշտ կա։ Ոնց արդար, ոչ թե արդար ընտրություններ կազմակերպելու շանսը միշտ կա, այլ անարդար ընտրություններ կազմակերպելու շանս չկա։ Այսինքն ինչի թիմ ընտրությունները հինով չեն եղել, Երևանի ավագանու ընտրությունները հինով չեն եղել, որը մեկը կասկածում է, որ մի քվեաթերթիկի ձայն անգամ չի գա։ Շատ կարևոր էր ամբյոն ունենալ դա ասելու համար, որովհետև ինձ համար էս քննարկումը կարևոր էր այդ ելույթը ունենալու համար, որովհետև շատ կարևոր ասելիք կար, որ ես ուզում եմ անպայման ասել։ Եթե ես առիթը չլներ, պիտի հանրապետ։ Պարոն վարչապետ, ցուցակի նախընտրական ցուցակի հետ կապված արդեն ձեր կուսակցությունից նշել են, որ քննարկումներ ամեն դեպքում ընթանում են եւ այլն։ Այո, բոլոր կուսակցությունները հանրահանգստանների տեսնենք ձեր ցուցակը։ Ես էլ չեմ բացառում։ Այլ բանում չեք բացառում։ Էլում չեք բացառում։ Հանրապետականների ցուցակում Հայաստանում ասել են։ Իսկ Գևոր Կոստանյանին, պարոն Փաշինյան, մեր ցուցակում չեմ կարծում։ Պարոն Փաշինյան, ցաներ հարցազրույցներից մեկում հանրապետականների նախ։ Էնպես մի ասեք, ձեր հարցից տպավորությունը ստացում, թե մեր ցուցակը ձևավորված առնելու հանրապետականներին։ Կարող են լինել 1-2-3 դեպքեր։ Դուք ասել եք Սերժ Սարգսյանը պրոֆեսիոնալ կադրի շնորհիվ է կարողացել այդքան ժամանակ իշխանությունը պահել։ Հիմա պրոֆեսիոնալ չի ճանաչում կուսակցական, դուք խոսում եք կուսակցականների մասին, ես պրոֆեսիոնալ նրան ապրոֆեսիոնալ։ ՀԿ-ից չգիտեմ, դժվարանում եմ ասում, չեմ կարծում, թե ՀԿ-ի անդամ։ Ոչ, ոչ, կարծում եմ դաշինք կլինի, հնարավոր է դաշինք կլինի, որպեսզի մենք հանդես գանք իմ քայլը անունով։ ՀԿ-ից անդամներ կլինեն։
կուսակցությունից գիտեք տարբեր տեղերից անհատներ կարող են լինել, բայց կուսակցական պայմանավորվածություններ ցուցակը դուք եք գլխավորելու։ Այո։ Պարոն Փաշինյան, ընդդիմադիր նոր կլինի առաջիկա խորհրդանումը։ Ժողովուրդը կորոշի, ժողովուրդ ջան, այսինքն մենք այսքան խոսեցի, էլի ինձ եք հարցնում։ Դե ժողովուրդը ձեր եւ ձեր գնահատական կորոշի։ Օրինակ հանրապետականի ծառայության Շարմազանը նշում է, որ իդեմս լույսի կունենանք կրպանային ընդդիմություն, բայց իդեմը իրենք ձեզ համար ուժեղ ընդդիմություն կլինեն։ Իդեմ կարծում եմ հարից չէ, պարոն Շարմազանը այդպեսի բառը պաշար օգտակար։ Պարոն վարչապետ, մեկ հարցեր օկտեմբեր 2-ին դուք մարդկանց փոխարեցիք դուրս գալ փողոց հայտնի օրինակից հետ կապված։ Իսկ ինչու նոր օրենս դիրք ընդունել եւ կապված ժողովրդի օգնության դիմելու։ Որովհետեւ ասում եմ, որովհետեւ այնպեսի տպավորություն չստացվի, թե մենք տենց այդ մենք որպես կառավարություն պատրաստ ենք ցանկացած օրենս գրքով գնալ քվեարկության խորհրդանական ուժերը թող որոշեն իրանք։ Եվ ելի եմ ասում, հանրապետականին թվում է, թե այս օրենս գիրքը գործող իրենք ձեռնարկու է, իրանք շանսերը գործող օրենս գրքով շատ ավելի փոքր են, քան առաջարկող փոփոխությունները։ Կապենք տպես օրենս գրքի վրա աշխատած Դանիել Յոնիսյանը մեղադրանքով հնչեցրեց նաև ձեր ասեին։ Ես խոստանում եմ ուղղել։ Պարոն Փաշինյան, աչքով արի բաց։